Parelses, Sri Lanka gisler, ay sorin zaman mezu la kuzun evmez badi ve berçabes yunungaler, sosyal demokrat aşakan kusak uçan, gırnan gisel, arda ediş lezun, irhokin, yevvokin, bibakir, yevtakmaniç, baron krikor canikyanı, parelses baron canikyanı işpesek. Kartı roçu şunaya gadim tukun çipesek. Men galda men yargı polariz man mı dava karşı ayastanyas dışın tak olerun paç miş bidinin baykalı bir lavades. Baron Canikyan yesin işkan kidem tuk hınçakyan kuşak uçan şarkıya çek ansat şarkayın çek. Sagayın hınçakyan şarkayı ne abedi şarkayı ne gırnan mısın? Vorda hedaka kırmaz ek kuşak uçan bat masin. Yev kıracak yeri ukirik ber kuşak uçan masin. Cişte. Ay vay. Yer pazmati aşka düşünür kiracadın. Pat arantin vurbes kilk. Yer gu kilk kiracadın. Mega vebe zavallum vebe. Kısa ne yer kısa hazar nere. Yer müstemecin murat çok adı masine. Arantin kilke vur. Şunurantes yegacat. Mecin murat çok adı kilkin masin. Şunurantes yegacat. Hayastan yer Beyrut nayır. Yes inçkan giyişem tuk forum de verur herhalde bilmez merhür ne kusak ucan dişte. Yes kusakçan yer gu Kısan nerun bir vaz yer bu paştoragan hantisutan panakos yaratın Beyrut ayo. İçbes Yes nez ulak hep. gibi. Yes ki Beyrut forum de Beyrut sezili sadece iyi. Önger canikyan. Hıntrem inzi turadek isem Önger. Orada nah yes kusak ucan şarkıyla çem ansat. Barza ve sen naman kusak ucan hamagirlerenim. Բայց որովե դու գալիմնին կա պարնեք ինձի խնդրեմ դուդադրեք ասեմ բարոն եւ ընկեր Ջանիկյան հարց կա Շատ լավ, ինչպես կփապակիկ ես կը բաբակի մավելի իմ սիրի սարազադ ընկեր Ջանիկյան գնան գսել նաե բարոն Ջանիկյան ցեզ ինչներ որ մղեց որ այսն չակյան գուսակության մասին այս քիրկերը մղեք այսինքն դուք ինչ ուստի գնան կերեւսն որ կա բարով եւ ըմբռնվող ընչակյանի ճիշտ Ես ուրեմն ծնվածեմ եւ մեծացեմ Հնչակյան ընտանիքում, մենք հայնատարձ ենք Բուլգարիայեն, մեր ընտանիքը եւ իմ ծնող կրս եւ ասկագաններս եղած են Հնչակյաններ, քորդիչներ եղած են, այն աստիճանի նվիրյալ եղած են, որ քերայրս իմ զարմիգիս անունը Փարամաս տրավ եւ այդ պատճառով որ անունը Փարամաս տրած է Երբ որ մենք Հայաստան ներկայացեցինք, քերայրիս աքսորեցին Սիբիր, չհասկանալով թե Փարամաս ինչս է։ Երբ որ ես ադգանձ մասնավորապես հետարկեց կուսակցության պատմությամբ, եւ ես առաջին անգամ Փարամազին հետ կերով, երբ որ Մեղրի քացի, Մեղրի ժողովուրդն ալ Փարամազի մասին շատ բան չէր գիտեր եւ գվաղնար անունը տալու։ Ես մեջապես հոնքերցա փածադրել, ով է, ինչ է, իրեն դունը կտանք եւ ես մեծ ջանք թափեցի, որ Խոյակապ հուշը համալիրը 20-ներուն նվիրված հիմա Մեղրիի մեջ կհառնի։ Այդ համալիրի, այդ հուշարձանի, Փարամազի արձանի նախաձեռնությունը, քանդակագործությունը, աշխատելը, տարբերակը ընտրելը իմ ճանկերովս եղած է։ Որակա բարոն Ջանիկյան, ոստի շատ կարևոր բան նշեցիք։ Ինչակյան մուսակությունը բաղ բադրազմին ընտածքին, որտև ինքը միշտ ուղղափառ իր Հայաստանի կողքին եղած է, շատերը չեն հասկանալ այս կետը։ Ինքը մեծուկ ակնած է սովետական Հայաստանի, ոչ թե որովհետև ինքը համայնավարական միտումներ ունեն, այլ իր ազգային տեսակետեն, տեսանկյունեն, որ պետք է զորավի կապնի Հայաստանին։ Սակայն ուզեմ դուք այդ շրջանին ապրած եք Հայաստան։ Մեզի քիչ մանավանդ սպիրկ այրուն պացադրեք, սովետական Հայաստանի մեջ ինչ էր վերաբերվում կնդարամ ես հնչակյան գուսակության հանդեպ և արդյոք հնչակյան գուսակության բատմությունը արդար խժամիտ գերվով բատմված է սովետական Հայաստանի մեջ, եթե ընդարամ ես խեղատրված է ահավոր դա ասշալի, խնդրեմ հրամեցեք։ Հնչակյան կուսակցությունը մայր կուսակցություն է, ոչ թե ժամանակակրական առումով, այլ առաջին քաղաքական կուսակցությունն է, որ ազգային ազատագրական հիմնահարց տրած է եւ տրած է նաեւ ժողովուրդների համահավասարության շատ կարեւոր գաղափարը, չափազանց կարեւոր գաղափարը։ Այդ գաղափարներու մասին Հայաստան, երբ որ մենք եկանք Հայաստան, բնավ գաղափար չունեին եւ խորհրդային հանրակիտարանների մեջ քրված էր շատ վիրավորական երկու տոհմյային որպես մանր բուրժուական Այո կուսակցություն։ Այս ձևակերպումը, որ անշուշտ տհասության եւ տքիտության արդյունք էր, խորապես վիրավորած էր եւ Հայաստանի հնչագյաններուն եւ Սփյուռքի հնչագյաններուն։
Փառք տիրոջը մենք ունեցանք այդ հնարավորությունը, հատկապես անկախությունն հետո, երբ որ հնչական կուտակություն հայաստանցիվ Հայաստան, իմ այս քիրքերու շնորհիվ Հայաստանում այժմ այո, բավական հիմնավոր պատկերացում կա հնչական կուտակության մասին, ադոր մեծապես նպաստեց, Արցախի առաջին հաղթական պատերազմին, մեծն մուրա ճոկատի կազմավորումը, հնչականությունը որպես առանցին կուսակցական միավոր մասնակցեցավ Արցախի ազատագրությանը եւ ի պատիվ իրենց պիտի ասեմ, որ շատ քիչ զոհերով, մեկ զոհով ընդամենը մասնակցեցան մեծակույն, մեր պատմության մեծակույն հաղթանակին, որտեւ գիտեք այդ պատերազմի ընթացքին առաջին անգամ հայ ժողովրդը տարերի վեր պատմական հող ազատագրեց, արդարությունը վերականգնեց։ Հոս պետք է անպայման ավելցնեմ, որ այս հաղթանակի մեծ նպաստ բերավ ծառայություն ունեցած Փարամաս ջոկատը, որ մեղրի կազմավորվեցավ։ Այս ջոկատները համատեղ կգործեցին, մեկը Փարամաս ջոկատը թիկունքեն զենք կմատակար, եմ արդեն գնանք բացել այդ մասին, իսկ մեծ մուրադ ջոկատը կկրվեր ամենաթեժ տեղերը։ Հիմա այդ մեծ մուրադի ջոկատներ, որին փիրկի սերոսներն են, մենք հետները կապունինք և անոնք նույն հայնասիրական ոգիով կշամնագեն նվիրվել Հայաստանի Արցախի ազատագրության գործին։ Ուզեմ փոքր մեջբերում անել, որ այդ Արցախի պատերազմին հնչակյան գուսակցություն ուներ 3 գումարտակ՝ Մեծը Մուրադը, Փարամազը եւ Չելոն։ Բարոն Ջանիկյան, շատ կարևոր բան նշեցիք, որ հնչակյան գուսակցությունը մայր գուսակցությունը, առաջին քաղաքական գուսակցությունը հայկական իրավական պատմության մեջ, շատերը չեն հասկանար, կգարձեմ, որ հնչակյան գուսակցությունը բարձրապես պայքար մղած է ընկերվարական նպատակներով Թուրքիո մեջ, սակայն շատերը չեն գիտեր, չեն գիտակցի, որ հնչակյան գուսակցությունը ազգային գուսակցություն է, որը մղեց ազգային ազգական պայքար։ Ձեր կարծիքով արդյոք Իտիհադ և Թառաքին այդ մեկը շատ լավ կգիտակցեր, որ ական գադալիորը իսկ սպանել հնչակյան գուսակցության դեմ ահավոր պայքար կմղեր, մանավանդ որ հնչակյան գուսակցությունը գրծավ գիտնալ Իտիհադ ու Թառաքին խորքը, որ գսեին, որ մենք հառաջատև ենք, մենք լիբերալ ենք, մենք ավելի չապավոր ենք, եղբայրություն, համերաշխություն, այդ ես լոզունգները հնչակյան գուսակցությունը հասկացած էր, որ սուտ է։ Ձեր կարծիքով այս բոլորը արդյոք Իտիհադ և Թառաքին և թուրք շովինիզմը, ֆաշիզմը լավ հասկացավ և այդ պատճառով որ մեր 22 գլխավոր պարտվածան, ձեր պատմական վերլուծումը կխնդրեմ։ Ուրեմն հայտնի է, որ հնչակյան կուսակցությունը չհամակործեցավ Իտիհադ և Թառաքի կուսակցության հետ, ավելին ոչ միայն չհամագործակցավ, այդ մասին մանրամասն իմ դեպիս մեջ նկարագրած եմ, հնչական կուսակցությունը միակն էր, որ կանխազգաց մոտալու ցեղասպանությունը, ոչ միայն կանխազգաց, այլև դարձյալ կշեշտեմ, առաջին միակ կուսակցությունն էր, որ ցանկացավ կանխել ցեղասպանությունը։ Այդ ահաբեկչությունը Թալյատին, Էնվերին հայտնի այդ փաստը, և ես այստեղ պետք է անպայման փակակից բանամ, եթե այդ ակտը հաջողվեր, հայոց ցեղասպանությունը չի պիտի լար, այդ երեք մեծագույն թայչները պիտի ահաբեկվեին, և պատկերացնեք, մենք հիմա պիտի ապրեինք մեր պատմական հայրենիքի մեջ, մեր պատմական հայրենիքում։ Ես այս կսեմ ոչ թե իմ քրողական երևակայությանս, այլ որովհետև ինձի բախտ վիճակված է կարդալ թուրքերեն լեզով հրատարակված ամբողջ դատավարության ընթացքը, եւ ասիգա ոչ թե վեպե, ասիգա դատական արձանագրությունը, ինչպես որ հայտնի է, կա ասենք թե մյուս դատավարությունների արձանագրություն, ասենք թե Սողոմոն Թելերանինը, հնչական կուսակցության դատավարության արձանագրությունը ստվար քիրք մնե թուրքերեն լեզվով հրատարակված։ Ես հոս դարձյալ փակակից մեն պիտի փանամ, պիտի ասեմ, որ մենք ցավոք ավանդաբար միշտ հունիս 15-ին կտոնենք
15 արարողությունը հիշատակի հարկանի օր կգոչենք 20 կախաղաների օր, ինչպես կնա կուսակցությունը տոնել իր մեծակույն հերոսներուն կախաղանի օրը եւ այդ օրը օրվա խորհուրդը տնել կախաղանը հնչագյան 20-ներուն ծառայությունը կախվելը չէ բազետի հրապարակի մեջ անուն ծառայությունը քեստենջը ժողովի ժամանակ ահապեկչությունը կազմակերպելն է այդ ժողովի արձանագրությունը գվկայ է թե նա ինչքան մանրամասն պատրաստված էին այդ ազգանվեր կորձունությանը անայք որ անուն կաղանի զոհեր չեն անուն ազգային մեծակույն հերոսներ են եւ այս քիրքը թուրքերը արձանագրությունը հրատարակած են աշխարհին ցույց տալու համար որ այդ ժողովի ժամանակ իսկապես պիտի տապալվեր իտալական կառավարությունը եւ Թուրքիան պիտի կործանվեր տվյալ վարչակարգի օրոք այդ ուզած են թուրքերը ցույց տալ աշխարհին որ այս մարդիկ ինչպեսի նպատակ ունեն ադոր համար է որ այդ քիրքը հրադարակած են ադոր համար ես հայոց ցեղասպանության 100-ամյակին թախտ ունեցա Ստամբուլ երթալ եւ ճիշտ նույն ժամին ճիշտ կախվելու ժամին ներկա գտնվեցա Սուրտան բազե թերաբարակը ես հոն ճանացի իմ ունգընթիներուս Ստամբուլի հնչական համագիններում փածադրել որ օրը նշանավոր ոչ թե այն պատճառով որ այդ 20-ները կախված են այլ անով որ նրանք ուզած են անել հայոց պատմության թերևս ամենամեծ արդարադատությունը, որը չաջողվեցավ, գիտեք պատմական ինչ պատճառներ։ Ուրեմն ես շատ կուզեի, որ իմ այս խոսքսան առիթ դնար եւ այս օրը չգոչվեր 20 կաղաղաններով, գոչվեր 20 անմահներու, 20 հերոսներու, ինչ 20 ռահվիրաններու օր։ Այո, բայց այդ ես այդ վերնակիրը շատ կսած եմ, որ մենք ուսակություն առաջին, որ արդար եղ օբյեկտիվ ուզնամ, շատ անգամ էր ճանարները գոչած են, կսան ամահներ, հիմա բատմական բեջի մեջ, այսիքն չեմ ուզեր մտներ, սակայն ու այսօր գաբրինգ այսօր 2023 տվականը, այսօր գարձես թե Էրդողանն էր, ինչպես որ 1915 տվականին, ցեղասպանության նախորիագին, թուրքերը հանդես եկան իդիատը վետարակիով, Եվ սիմոն մենք այլևս չափավորենք, մենք հարաճատում ենք, մենք այդպես դիկետ չենք, մենք լուսապանված ենք, ավելի լավ թուրքեր ենք։ Այսօր նույն խաղերը կսկսած ենք տեսնել գարձեստե, որ գաղապարներ հաղաշ կտրվին համերաշխության, եղբայրության եւ այլն, եւ ավելի մտահոգիչ արել, որ այս գաղապարները սկսած են հաղաշ մղվել ոչ թե միայն Թուրքիայի, այլ հայերը, Հայաստանի պետական պաշտոնական Երևանը այս լոզունգները կարձակե, Չեմ գիտեր եթե ասի քաղաքական միամիտության կակատնագետն է որ գահավադա որ Թուրքիայի ամենաշխուշում մի դիլա եւ մենք ահ բարձված ենք առանց զենքի առանց ինվելու հստակ է որ մենք 3-4 տարի եկամ 2018-ին եմ հստակ է որ Հայաստանը դուրս կե ոչ չես զինված ասի գարձեմ չեմ ու մեքենի փաստելու արդյունք դեսանք պատերազմին որքան պատրաստված են հայերը եւ որքան թույլ վիճակի մեջ էինք այսօր դուք իբր փորձալու քաղաքագետ իբր բատմապան ինչ կուզեք ասել բոլոր հայերուն լա հանրապետության լա սպիրկի մեջ եւ որ նույն լոզունգներ հարած կդի մղվին համերաշխության եւ այն եւ այլն որ մենք անզեմ մնանք եւ Թուրքիայի հետ պիտի գնանք եղբայրաբար ապրեն ձեր վատկամ ինչ է ասում ուղղությամբ ցավոք որոշ շարքային հնչագյան եւ ղեկավար հնչագյաններ անգամ չենք դեր ամենայն մանրամասնությամբ կուսակցության պատմությունը եւ թիրքորոշումը ես փախտ ունեցած եմ թարգմանելու ուշադիր գտնվում լսեք ռուսերեն լեզվով հնչագյան կուսակցության հանդիպումը դարձյալ ուշադրություն ցրգրել անցամբ լենինի հետ որ պատահած է կրեմլի մեջ ես այդ արձանագրությունը ունեցած եմ ցերկիս տակ եւ թարգմանած եմ հայերեն Այդտեղը հնչագյան քորձիչները կտրականապես ուշադրություն դարձեք կտրականապես կտնեն Լենինին արչեպ Արցախի ազատագրության հարցը կտրականապես Թուրքերու հետ անզիջում պայքար մղելու հարցը
Եվ նաև անշուշտ իրենց քաղաքապարական հարցերը, այս փաստաթուղթը, որ չափազանց կարևոր փաստաթուղթ է, ցավոք ծանոթ չէ այսօրվա հնչագյաններուն, եւ թերևս այդ է պատճառը, ի ցավոք սրդի, որ Հայաստանի, ինչպես դուք նշեցիք, ազատագրական պատերազմին հնչական կուսակցությունը 3 ջոկատներով չելոն մասամբ մասնակցեց, այս ադրամը չելոյն անունը վերջում տվի, 3 ջոկատներով մասնակցեցան այս երկու պատերազմներին, ցավոք հնչական կուսակցությունը իր մասնակցությունը չունեցավ, որը ինձ համար բացարձակապես անհասկանալի է, որովհետև կկրկնեմ, կուսակցության պատմության փաստաթուղթերի մեջ միշտ եղած է Արցախի ազատագրության խնդիրը։ Եվ եթե դուք գիտեք, երբ որ Խրուշչովը Հայաստան եկավ, հնչական կուսակցության ներկայացուցիչ հանդիպողության հետ, Այո։ իրենք ասում են հարցը թրին։ Այո։ Ադորամար ես այսօր վրդովված պիտի խոսեմ այն մասին, որ այսօրվա հնչական կուսակցությունը անդարբեր մնաց Արցախի ճակատագրին եւ գարձե միջավայր անդարբեր է, որովհետեւ որևէ ցեւով իր աջակցությունը Արցախի դադին չարդարիդատ ոչ ձենքով, ոչ խոսքով, որ կուսակցական որևէ փաստաթուղթով, որին ծամալ բացարձակապես անհասկանալի է։ Այո, բայց որպես մի քիչ բացիկեն բա այսօր կուսակցության ղեկավարները ներկա չեն, բայց որպես արդյոք դարձյալ դինեմ օբյեկտիվ է վարտա, ես քիշեմ որ Ամերիկայի նեվային փորձած են իրենց նման բերել եւ որոշ տեխնիկ օգնություններ ես տեսած եմ որ ուղարկած են, չեմ ճիշտ չեմ գիտեմ անգամաս որ դե զինվորական է մարտական է կամ ինչ է, բայց որոշ գործիքներ եւ այլն ես տեսած եմ որ ուղարկած են։ Հիմա այդ մեջ ես չեմ ուզեր մտնել, սակայն ավելի ուզեմ կետրոնալ ծեր դեսագետին օրվա իշխանության նկատմամբ Երևանի իշխանություններում պաշտոնական մենք իբր 20 նախարարներու պատկամին 20 նախարարներու ժառանգության ժառանգորդները ճաղագիրները ինչպես կտեսնեք այսօր այս քաղաքականությունը որ պաշտոնական Երևանը կփորձեք իրարկել այսպես ջողական փորձելով անուշ լեզուով դիվանագետով որ ինձ համար ահավոր ամեղ դիվանագիտությունը կփորձե այս հարցերը հարտել, իսկ մենք իբր 20-ներու պատկամին լեգենդին առասպելին ժառանգորդներ ինչպես կտեսնեք, մենք արդյոք պետք չէ այս ընթացքը մերժենք եւ մտենք որ մեր խաղաղությունը միայն բարդատրվի ուժով, որտեղ չի կա խաղաղություն, եթե մեկ կոմանդը գարի, այդպեսի խաղաղություն չի կնարալար, ընտակարը մեր պատկանը պետք չէ լա, որ հետագանություն ուժեղացնենք զինվորապես, զինվորապես, ռամեցեք, Ես ուրեմն այս մեր կառավարության պաշտոնական պատվիրակության այցելությունը Թուրքիայի նախագահի վերընտրությանը հրապարակայնորեն կոչած եմ սրբապղծություն։ Ինչու համար սրբապղծություն? Որովհետև ես միջև այս դեպքերը ամեն տարի կերթայի Արևմտյան Հայաստան։ Ես կերթայի Արևմտյան Հայաստան եւ կտեսնեի, որ Արևմտյան Հայաստանի ամեն քարը, ամեն ջուրը մեզի կսպասի, մեզի կկարողանա եւ Արևմտյան Հայաստանի պատմական հուշարձանները մեր կարոտեն կփլուզվին։ Այո։ Չէր կարելի այն վարչապետին, այն նախագահին ցերկը սեղմել, որի երկրի մեջ թե 1.5 միլիոն անթաղ քերեզման մասունքներ կա, չկա աշխարհի մեջ որևէ երկիր, որևէ պետություն, որ 105 տարի անթաղ մնան մեր մասունքները, եւ Թուրքիան ոչ միայն անթաղ չկածե մեր մասունքները, այլև կուրանա պատմության մեծակույն ոչ ոճրագործությունը։ Ես կուզեի իմանալ, որ մեր պատվիրակությունը, որ քնած Թուրքիա, անշուշտ մտավորական են, հայկական դպրոց ավարտած են, գիտեմ որ ոչ թե հայության աշխարհի մեծագույն բանաստեղծներն են, մեծագույն մտավորականներն են Վարուժանը, Սիամանթոն, Զորապը, արդյոք հոն չի հարցուցին թե ուր են աս մարդիկները շիրիմները, աս մարդիկները շիրիմ ունին թե չէ, եթե այս պատվիրակությունը հայեր հայկական գրթություն ստացած են, կոնե պիտի հարկանքի Թուրքը մատուցեր մեր հանճարներուն, որոնք միայն մեր հանճարները չեն, համաշխարհային մեծության հանճարներ են։ Ես այցելած եմ Գենտի համալսարանը,
Ֆրանսերեն տասախոսած եմ այն համարсан ուսանած է Վարուժանը եւ տասա ոչ միայն ուսանողները տասախոսները ապշած են որ իրենց համալսարանը այդպեսի հանճարեղ սանդված է եւ իրենք ասած են որ Վարուժանը 20-րդ տարի աշխարհի մեծագույն բանաստեղծներն է հիմա երբ որ Վարուժանի հայրենագիտները կերտան այդ բռնակրված երկիրը չպետք է իրենց հարկանկի թուրքը մատուցեն մեր մեծագույն հանճարներին բանը որ չէին եւ գարձեմ անուններնա չդվին Այո, հասկանալի է, բարոն Ջանեկյան, անգեզատ, ուզեմ իշեսեմ, ոչ միայն ցեղասպանությունը ուրացան, այլ ընդհանրապես երկու տարի առաջ ալ իրենք բացեն բաց հայտարարեցին, որ իրենք Ադրբեջանին ամեն եղող նեցու կապիցան, եւ որ Արցախը բռնակրավեցավ, անգե անտին բարոն Ջանեկյան, անգեր Ջանեկյան, վստահ եմ որ լսեցիք մայիս 22 2023-ի մեր վարչապետին ահավոր դխրահարճակ մամլո ասուլիսը, որում մեջը ամեն տեսակ տաբուները գդրեց, նույնիսկ կամ մասնակետները, որ գիսեմ, որ իր լիազելությունները անցավ, եբ որ ինքը բացերի բաց պարացի օրեն, ճիշտ հստակ պարելով, հայդրալեց, որ ինքը գնտունի Ազրբեջանի հողեն ամբողջականությունը, որ գնտրգե Արցախը, եւ անկլավներն ան նաեւ հայդրալեց, որ անկլավներն ան հասնելու են անան Ազրբեջանի հողեն ամբողջականության մաս պիտի սեպվի, եւ փոխարեն սա որ գողոսանք, որ Ադրբեջանն արդյունի մեր հողային ամբողջականությունը 20,800, որ չեն կրգեր Արցախը։ Ձեր կարծիքով, ասիկա ինչպես կտեսնեք, եթե քաղաքական միամիտություն բառը մի քանի հանրական կորդացի, կարծեմ ասիկանան գսել քաղաքական միամիտություն անգամ 1,000։ Այսպիսի խնդիր կա։ Մենք բոլոր սա գիտենք, որ հայ ժողովուրդը 5,000 տարի գոյություն ունի, հայ ժողովուրդը ավելի ծանր օրեր անցուցած է, ես կհավատամ հայ ժողովրդի հավերժությանը եւ հարատեվությանը։ Ես բազմիցս նշած եմ, թուկալքի դեկանշուշտ, որ 37 թվականին մեր մեծագույն հանճարներին, Բակունցին, Թոթովենցին, քնտակահարեցին մեր պետական անվտանգության նկուղները։ Զաբերեսանին մարմինը կասպիցով նետեցին։ Ուր են հիմա այդ դայչները, չենք գիտեր։ Այդ դայչների հոշինա չկա, բայց մեր հանճարները կան, որտեղ մեր հանճարները նվիրված էին իրենց ազգին, իրենց ժողովուրդին։ Ես կհավատամ, որ մեր ժողովուրդը այս ծանր օրերն էլ պիտի անցնե, եւ իր մեր ժողովուրդը իր կամքով, իր հաղթան, իր ազգանվիրությամբ, իր հերոսականությամբ պիտի հարթե իր հաղթանակի ուղին։ Ես չեմ գիտեր, արդյոք 88 թվականի պատմական օրերին Հայաստան եք, թե չէ, Վասկեն Սարգսյանը ծովածավալ հայությանը հարցուց, դուք ինչ կուզեք, դժվար ապրիր, թե Արցախը ազատագրված տեսնել, ամբողջ օպերայի հրապարակը միահամուր բորած Արցախ, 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 այսինքն մեր ժողովուրդը պատրաստ է ամեն զողության, միայն թե հասնի ազգային նպատակին։ Ես այդ տարիներին աշխատած եմ Հայաստանի առաջին զինվորական լրակի մեջ, որ Վասկեն Սարգսյանը հիմնադրեց, եւ մենք բոլորս դարձանք զինվորական թղթակիցներ։ Մենք երբ որ Արցախի ոտքը հող վրա ոտք կոխենք, ես շատ հյուրեր տարածեմ, գուլային մարդիկ, որտեղ առաջին անգամ հայ ժողովուրդը պատմական արդարություն վերականգնեց, այս խոսքի շուշացում տարտեք, պատմական արդարություն վերականգնեց, եւ այդ արդարությունը չի մեռնիր, չի գործվիր, մենք ունենք պատմական թատ հանցին Արցախի ազատագրության, Նախճեվանի ազատագրության, Արևմտյան Հայաստանի ազատագրության եւ Կիլիկի ազատագրության, այս տեղանունները քրված են մեր ժողովրդի ճակատին, այս տեղանունները մեր ժողովրդի ճակատակիրն են, եւ ես վստահ եմ, կհավատամ, որ այդ օրը պիտի իրականանա, ինչպես 88-ի 92-ի պատերազմին իրականացավ, ժողովուրդը ունեցավ միահամուր կամք, միահամուր ոգի, եւ ամենակարևորը
Haynanı ver, askanı ver, regavarı ver. Baron Canikyan, eskiden meskırdan yazarak aslanım ortak, esek ortak, hıstın yerine okutada bardak, mer başlığından Yerevan'ı, ay Selçuk'un tabi Türkiye, Erdoğan'ı hakka hatırı veriyor, eskiden adı arar uçan, nerede katı veriyor, dişte, dişte askıca, ayısı bege, ayısı nakata suçuna. Eski tada bardem yer ait ayçel uçunu. Vodev kekeknem hon meguges milyon antah hayırlı şirimler gan. Eski tada bardem mer karavaruçan tada bardela Yerevan'ı haytni huşak otoğa hay artara martik nerun Vodev çişt parok tadorcen. Ason apekiçne çen. Ays martike. Artara mardiklerin, artara tatmeren, irenk antsnagan nahatserrutyun chen hantesegat. Irenk irakanatsutsatsen, arta Türkiye'yi zimvragan kerakugin atyani voroshumu. Hayır. Ait voroshumu harabarakvatsa, ait tadavarjan entatske ka, takmanvatsa hayren, fransiren yev martpetke kuyren lavor chimana vor ais martike irakanatsutsatsen Türkiye'yi, Türkiye'yi voçtur. Hem bu Türkiye'yi kerakuyun zivragan atyani voroşunu. Yes bir de amenakare vorosem hatkabes Türkiye'yi kiden vor ait kurduğutunların hedonmayayın Türkiye'yi kırtsav şidak kankınar askayın habartuçunu netsav Hayır. askayın kamkovlus vetsav. Menk im sınavınırız. İnçpes garzuin cenoğunları, inçpes şahnurnere, yelkiçi. Hayır. Menk nansenyan da bada geyin. Mer ansnakilerü meç, nak Türkiye'nin yapor menk ne imzorokos elaten, unetsaten kınik arans het tartsi ilavunki. Aşkın het tartalı ilavun çunin. Evet. Ait kevelatı nasıl yani gazenk, aznavurink, aznavurin danik, garzuinin danik, merin danik. Yer menk egazenk nasıl yani, nasıl yani ısınır an hayrenik. Menk kitekereink türkü meç çunenalov askayın inkruçun, çunenalov hoh an Evet. hayrenik. Nasıl ne çift panorşatı. Yer meyen as tepkerenet o mejortak Kırsal İngiliz kırnağı uğel, kırsal askerin ajanı batı çamplısı ve Hayır. aşkın menkal gırnağın mer tadı artar lütman hastalığı. Aşkın tiri batmagan nişana kutunu moranalı ayo askura tutunu. Oyalar gerçekten ki an imarçunun esavarda zemin garcem dahil onun mordası robe yette onun voyme serdi xos yevinç kuzey gaysor inç batkan muzek pohansel mezi vor kısanlerun araspenlerun çağirlerun janan kurtlerden Kısanderu sevmundin mezi ya baka yegoh kısanderu sevmundin şalona onerun inş uğer kuzek uğer. Rahmet çek hatırım bu dağabin unik mod utiğine robi. Yesüremen kırık konarım. Boçmen kısan hınçagenlerin, aylev aynı hınçagenlerin vorun Sasuni Apstambutyunu maslaktın. Vorun pazmatif azganaktagan baykar mı geçin? Yer ays baykarı nişanavorir anov vor anansınagan baykarır. Vor eve hınçagen artaramardik Çemet azat irganke pergelu hamar. Yepor paramazı Sebastian divrik kuzeler tal. İren kırbanı tram kuzeyintini. İngilizce inci tram betçe. At Evet. tram edemek ahkat hayi ahkat kürdü yevarın. Askayın azadakragan paykarı. Anansınagan paykarı. Askayın azadakragan paykarı. Martu ansın şat veri. Yete menk uzenk mer hayrenike. Azadlar yetemek uzun şanına geldik. Çagen kısan anmahneru, kısan herosneri campovertal, yenis yerazneri iraganasner, bidi mimyayın anasınagan paykarında geldik. Hayrenik azadutyun. Baron Krikor Canik yan, Anger Krikor Canik yan, Çezik Vokçunem, Şunagar Uçun gayetlem.
Երգային ադնի ցեզի կետամնտեի սկիզբ գիշերը վարանոն դեիք որ ինձին տարաչեք սակայն հվար դեմ ուրախ եմ որ գրծա ցեզի համոզել որ ինձ այս շատ պատմական կարևոր հարցազրույցը դակ գողջունեմ ցեզ իբր հայ իբր ընկերվարական ձեր նման եւ իբր հնչակյան ժառանգության շնորհակալ շնորհակալ եմ բարոն ջանիկյան Նմանապես, տարիք, բարի քիշեր շնորհակալություն շնորհակալություն։